Անգամ հանգրի գրությամբ այս սրճարանում Սիրիահայ ընտանիքը բոլորին սպասում է սոված։ Անոթի եկեք, որ կարողանաք ուտել մեր համեղ ճաշերը։ Ընտանիքի մայրը Տիկին Ծովինարը սրճարանի խոհարարուհին է։ Ես կգարձեմ, որ ամենը համեղը ես կպատրաստեմ, ասեցի, որ մենք պիտի անենք։ Այստեղ սիրիական ուտեսները շատ չեն, միայն համեմունքներն են սիրիական։ Ուզեցինք, որ մեր համեմունքներով եվրոպական ճաշերը պատրաստենք, ունենք սուջուխ, որ արևելյանի հայրը հայրուր, ունենք ղավրմա, որ արևելյան ղավրմա է, Երևանի ղավրմայի չլմանի։ Երևանում սիրիական սրճարանները շատ են, ուստի այստեղ որոշեցին տարբերվել և չմատուցել միայն սիրիական ուտեսներ։ Մենք ուզեցինք դարբեր մի բան անենք, որ սուգայում եվրոպական ճաշարանները նույնիսկ չի գա։ Մի քանի դեսականի ընդրեցինք, որ երբեք այստեղ ծանոթ չէ։ Գները մատչելի են, պարզվում է սիրահայերն առայժմ շահ չունեն, ունեն ցանկություն։ Ուզում եմ, որ հրճակ լինեմ, բոլոր Երևանը լսեն, դեսնեն, սիրեն, հավիդեր, միշտ կան, դեսնեն, թե իմ ճաշերը համեղ են։ Հայաստանցի հաճախորդների հետ աշխատելը սիրահայերի համար հեշտ է։ Շատ-շատ քնահատող են, շատ։ Գասեն, այսպիսի համեղ մի բան չենք կերած, վարձ կտկադար, ցերկեր ուտալար, չի գիտեմ, շատ ամեսեն, շատ ազնիվ են, շատ ուրախ են։ Ընտանիք աշխատանքի ընդունում ոչ միայն սիրահայերին, նաև տեղացիներին։ Բոլորն էլ հաց կուտեն, ուրախ են, աշխատեն, դե որ ես չուտեմ հիմա, հոգ չէ, վնաս չունի, բայց ես ուրախ եմ, որ արդեն 7 դուն իրենք խորձ կդերեն։ Ուտեսները պատրաստելուց հետո Տիկին Ծովինարի աշխատանքը չի ավարտվում, նա հետևում է արդեն սրճարանի անցուդարձին։